Ոչ մի թեկնածու, քաղաքական ուժ ոչ մի երկրում երբեք չի խոսում այն մասին, որ իրենց իշխանություն գալուց հետո դժվարանալու է մարդկանց կյանքը։ Լինելու են թանկացումներ, մարդիկ ավելի վատ են ապրելու, կամ լինելու են պատերազմներ։ Բոլորը որպես կանոն խոստանում են բարեկեցության աճ, երջանկություն, ազգային զարթոնք եւ առաջընթաց։ Շատերը խոստանում են այնպիսի բաներ, որոնք անհնար է իրականացնել, սակայն ընտրողների մի մասը սիրով հավատում է հեքիաթներին։ Սա նոր բան չէ, հին հնարք է։ Մարդկանց հաճելի եւ դուրեկան բաներ ասելով, քվե կորզել իշխանություն ստանալու համար։ Մարդիկ խաբվում են թեկնածուների քաղցր խոսքին, անիրական խոստումներին, ահարկու ստերին, տեսքին, հագուստին, ծախսած գումարին, խնամի ծանոթ բարեկամի հորդորներին, այնինչ պետք է ուսումնասիրել թեկնածուների կյանքն ու կենսագրությունը, գործն ու անգործությունը, արածն ու չարածը, հաջողություններն ու ձախողումները, ծրագրերի իրական հնարավորությունները, գործնական կարողությունները եւ ապա միայն ընտրություն կատարել։ Հարկավոր է քննող մտքով զննել թեկնածուներին ու նրանց գաղափարները, այլ ոչ թե ամեն ինչ հալած յուղի տեղ ընդունել։ Մենք չենք կարող ձեզ ասել, թե ում ընտրել, բայց արդեն ասացինք, թե ինչպես չսխալվել։